տիկին մաքուր սա դուք հայտարարեցի իհարկե, բայց ինքնին ավելի բարձաբաներ, հա, ընտրելը կապված է միայն պարոն Վարդազարյանի հայտարարության հետ, թե այլ գործոնների Շնորհակալություն հարցերի համար։ Ես կարծում եմ այս 3 օրերի ընթացքում այն քննարկումները, որոնք տեղի ունեցան, եւ ինչպես խմբակցության խմբակցությունների ելույթում, որ առաջին հերթին նպատակը իհարկե հասկանալի դարձնելն էր թե մեզ եւ թե հանրության համար 2020 թվականի նոյեմբերի 15-ին պարոն Վարդազարյանի արված հայտարարության մոտիվները, նպատակը, եւ թե ինչի է հանգեցրել այդ հայտարարությունը։ Այս օրերի ընթացքում քննարկումները գտան այն գնահատականը, որը մենք հնչեցրեցինք խմբակցության ամնից ելույթի ընթացքում, որ մեր գնահատականը ոչ միայն շարունակում է մնալ այն, որ այդ հայտարարությունը դիտարկում ենք որպես քաղաքական, այլև այն արձագանքը, որը հնչեցնում էր ի պատասխան պատգամավորների հարցերի պարոն Վարդազարյանը, խորացնում է մտահոգությունները առ այն, որ դրանք կարող են լինել շարունակական։ Մենք նաև նշեցինք, որ այսինքն հարց ու պատասխանի ընթացքում հնչել են նաև այլ մտահոգություններ պատգամավորների կողմից, մասնավորապես իր այլ գործունեությունների վերաբերյալ, թե պայմանավորված կարգապահական վարույթների հետ կապված, գործերի հետ կապված եւ մի շարք այլ հանգամանքներով։ Իմ քայլը խմբակցությունը եւս մեկ անգամ մատնանշում եմ, ընդգծում եմ, որ այս քայլով չի արտահայտում իր վերաբերմունքը թեկնածուների նկատմամբ, որին ակնածանք եւ հարգանք ունենք թե պարոն Հայկյանցի եւ թե պարոն Մկրտչյանի նկատմամբ, սրանով մենք արտահայտում ենք քաղաքական արձագանք պարոն Վարդազարյանի արած հայտարարությանը եւ այս ընթացքում նրա ծավալած գործունեությանը։ Իսկ ինչ վերաբերում է քրեական ենթամշակույթի ներկայացուցիչների միջնորդավորված կապի հաստատումը, ապա դրա մասին արդեն խոսվեց։ Դա էլ է նպաստել տիկին մակուս, թե հիմնական մեխը այդ հայտարարությունն էր, որը դիտարկվեց քաղաքական եւ որի հետ կապված խնդիրներ մատնանշեցին ֆրակցիայի պատգամավորները։ Այդ անձանց միջնորդավորված կապ հաստատելը մեր պատգամավորներին եւ այդ կերպով իրենց աջակցությունը հայտնելը Ռուբեն Վարդազարյանին իհարկե ամրապնդել է մեր դիրքորոշումը։ Տիկին մակոնց, դա այն հարցն էր, որ կարելի էր այդքան ժամանակ ծախսել, հա, 3 օր խոսվեց, քննարկվեց, քննադատվեց, արդյոք արժեր նման հարցի վերաբերյալ նման քննարկում ծավալել 3 օր շարունակ։ Ազգային ժողովի հարթակը պատգամավորների նաև գործիքակազմը ենթադրում է, որ այն, ինչ անհասկանալի է հանրության համար, հատկապես այն պարագայում, երբ դատական իշխանության ներկայացուցիչները գործի բերումով, գործի բնույթով պայմանավորված, իրենք չեն առնչվում այսպես ուղղակի շփման քաղաքացիների հետ, եւ նաեւ մեր գերագույն նպատակը եւ խնդիրն է այն հարցերը, որոնք անորոշ են, անհասկանալի են, մեկնաբանությունների տեղի են տալիս, ակներեւ ակնհայտ դարձնել եւ պարզաբանումներ ստանալ մեր հասարակության հանրությանը ներկայացնելու եւ հրամցնելու համար։ Ինչպես Արսեն Մկրտչյանը այստեղ արդեն ձեր որոշումից հետո ասաց, որ ափսոսում է, որ փաստորեն մասնագիտական առումով հարցը քննարկելու եւ ընտրությունը գնահատելու կոմպոնենտը թողած, դուք փաստորեն քաղաքական որոշում կայացրեցիք։ Կարծում եք ճիշտ էր Վարդազարյանին, այսպես ասենք, պատժելու համար չընտրել թեկնածուների, որոնք գուցե դատական համակարգում դրական փոփոխություններ էին բերել։ Մենք նույնպես ափսոսանք ենք հայտնում, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը դրսևորում է ակնհայտ եւ բացահայտ քաղաքական, այսպես ասած, ուղղվածությամբ հայտարարություններ է անում առնվազն, եւ մենք նույնպես մեր ափսոսանքը հայտնում ենք այդ կապակցությամբ եւ գտնում ենք, որ դատական իշխանության ներկայացուցիչները, ովքեր մտահոգված են այս հանգամանքով նույնպես, ես վստահ եմ, որ նրանց թիվը քիչ չէ, այդ հարցը իրենք նույնպես պետք է իրենց ուշադրության կենտրոնում պահեն, որպես անկախ դատական իշխանության ներկայացուցիչներ, որպես մարդիկ, ովքեր
Ում շնորհիվ նաև դատական իշխանության հեղինակությունը բարձր պետք է մնա Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն չեք կարծում, որ այս պարագայում այնքան էլ արդարացված չէր, երբ ռեսուրս ծախսվեց, բայց հավաքվել էին պատգամավորները վճռաբեք դատարանի դատավոր ընտրելու, սակայն մի շարք քննադատություններ եւ հարցեր ուղղեցին Վարդազարյանին, եւ նաեւ դատավորի թեկնածուն էլ իրավապաստեց, որ ավելի շատ անդրադարձ եղավ այս քննարկումների ընթացքում Վարդազարյանին, քան իրենց երկու թեկնածուների։ Ես անդրադարձա այդ հարցին եւս մեկ անգամ կպարզաբանեմ, որ այն համատեքստում, որում արվել է պարոն Վարդազարյանի հայտարարությունը, այն շեշտադրումներով, որով պարոն Վարդազարյանը հանդես է եկել, այն կոչը, որը նա ուղղել է դատական համակարգին, այո, անհրաժեշտություն կար այդ ամենը պարզաբանելու եւ հասկանալու, թե որքանով դա կարող է առնչություն ունենալ, ունեցած լինել հետագա զարգացումների վրա, այդ թվում եւ դատական համակարգում առանձին դատավորների վարկածի վրա։ Տիկին Մարկոս Պաստորեն, ձեր այս քայլով քայլից դուժում են համ դատավորի թեկնածուները, համ առանձնակ վճռաբեկ դատարանը։ Եթե պարոն Վարդազարյանին էր ուղված այդ մեղադրանքները, արդյոք ավելի ճիշտ չի պարոն Վարդազարյանի հրաժարական օրինակ պահանջել այդ առումով քաղաքական քայլ կատարել, քան ասենք վճռաբեկ դատարանին վնասել։ Բարձրագույն դատական խորհուրդը ինքը պետք է որոշի ինչպես է վարվում բարձրագույն դատական խորհրդի նախագահի հայտարարության հետ կապված, առավել եւս երբ պարոն Վարդազարյանը ինքը նշեց, որ չնայած այն հանգամանքին, որ ներկայացվել էր հայտարարությունը բարձրագույն դատական խորհրդի անունից, սակայն այդ հայտարարությունը եղել է բացառապես իր անձնական դիրքորոշումը։ Եվ հետեւաբար, նորից եմ կրկնում, մեր խնդիրը որպես ազգային ժողովի պատգամավորներ քաղաքական արձագանք տալն է, ինչը եւ մենք արել ենք։ Այսինքն, եթե ԲԳԽ-ն նորից առաջադրի թեկնածուներ, այսինքն իր անձով պայմանավորված Ռուբեն Վարդազարյանի, էլի չեք ընտրելու։ Ի վերջո խնդրի լուծումը ինչպես եք տեսնում, էլի։ Ես արդեն ներկայացրել եմ իմ քայլը խմբակցության դիրքորոշումը եւ ավելացնել եմ անշուշտ։ Չէ, հետագայում, իրենցն է առաջադրել, Տիկին Մագունց, իրենք գուցե որոշ ժամանակից էլի են առաջադրել։ Շատ բարի։ Դուք ո՞նց եք պատրաստվում։ Ես արդեն խմբակցության անունից արձագանքել եմ։